Rumania. Dizana Hirtvana Zovi, Poprikivis Aradnia, Zovnemad Nun Kardakovi, Amerikische Niederrad. Zovnemad Nun Aranz Navak, Hazuk Nero Varanzi, Chule Zofun, Loredalis Teligers Intimazi. Havar Gazuz, Barzu Baizat, Miluskan Schumeneral, Nivar Paros, Nrahamak, Chumalori Ijantar. Սիրուն Թամար ամեն գիշեր այնտեղ գրադ է անում և սպասում է անհամբեր այնտեղ մոտի թարանում։ Ձգում է ձողն ալեզական, ձգում է սիրտը դղին, քորում է ձողն ալեզացային, նա գրգում է կադաղի։ Եվ Թամարը սրտադրով արդեն լսում է մոտի, չրի փոխփոյուն ու ոչ մարմնով սիրուց այգում է սաստի։ Լրեց ձովի խավարապին, գանդնած սերսև մի ըստեր, ահա եր նա իրար կդան գասկածավոր լուր գիշեր։ Միայն ալիքը վանածովի մեղ թյպչում են ապերին, հրհրելով հերանում են շրթունգերուն անհեգին։ Նրանք ասես սպսում են ու ասել աստղերը կամարից, Արնարգելով պսպսում են լիվ անամոտ Թամարից։ Պամպասում են գուսի սրդում, ժամ է արդեն ու գրգին, մինչ ալեգոր ձողն է մտնում մյուսը ամոտ թեմ եզերքին։ Ով է չահել են խիզախը, որ հենց հարկաց իսիրով սրդից հանած աղնուվախը անցնում է, ձողն է անցնում ճիշերով։ Ձողն է անցնում մյուս ապերից մեր Թամարին համբուրում, Աղջիկ խրի մեր ձերից ինչի դերի մեզ տնում։ Այսպես ասին գրադորած գրզու մեջի ճահերներ, ու Թամարին ձերքով բարած լուսը հանքին մի գիշեր։ Մոլորեցավ խավար ձողում, լողոր դղան սիրահար, ու պերում է հողմը պերում հարաճանքներ աղթանար։ Մոտ է ցայնը, խոլ խավարում, ժայրերի դաղ սեպացած, ուր անմեհի ձողն է քորում, նոր կրչում է հլացած, ու մեր լսվում ուժասպար, ախ, Թամար։ Արավոտյան ձողը ձպած, ախը ծկեց մի դիակ, նրա շրթին բաղ գարգամած, ասես մեր այդ ժամանակ, սարել էին երկու պար, ախ, Թամար։ Այն օրվանից սրա համար գզին գոչվեց ախ, Թամար։